Միացյալ Նահանգների Միսսուրի նահանգում 3 տեղի ունեցած տորնադոյի զոհ է դարձել ավելի քան 30 մարդ, առավել տուժել են Ջոպլին քաղաքի բնակիչները։ Միսսուրի նահանգապետը այստեղ արտակարգ դրության ռեժիմ է սահմանել, իսկ օթերևութաբանների կանխատեսումների համաձայն առաջիկայում նոր ցիկլոն է սպասվում։ Հիշեցնեմ, որ նախորդ ամիս Ալաբամայում և հարավային ևս 6 նահանգներում գրանցված պտտահողմերի և հուժկու քամիների հետևանքով 350 մարդ էր զոհվել։